Weihnachtsum, Weihnachtsum! Zurück, nein, ihr Zero!
Ձեները քչացեք, որ ձենը չէ լի հետո գանի մեջ։ Հա՞։ Այդի մոնտաժը չի։ Չէ, դուք որ հիմա իջացեք, ձենը չի լսի, մոնտաժը չի իջացնում, այդո մարդիկ են, մի հատ մեկ ասեք ջղայնանում է։ Հանգիստ, հետ չտաս։ Ինչի՞։ Դպի։ Դանիճա, գնա հեռու դողմես դորի։ Արի, արի, կամ, արի ստե։ Արի, քուչին, արի։ Քսի։ Նարեկի։ Արա, հետ եկա։ Նարեկ, գնա, գնա, դու գնա։ Թողային, թողային նա։ Գնա մհե։ Սուրո, գնա։ Ոե։ Ոե։ Արանց վախում եմ։ Հետ եկա, արի, քան։ Սուրո մի արի տես սուր։ Սարաս մարի։ Դայ, դարտասին կգնա, գնա։ Բայց չկոխես ոտը տակը, պտտածրա հերու անկյունը։ Արա չէ, չո մարդը արա տարի։ Դավայ գնա։ Արա մարկո։ Սի։ Արա դե նայ ենի դու մցնես ոտը տակը, վայ։ Ուշադի սուրո մեր տեղը։ Սուրո եսերը իչարնալ մարկի մեր իչար։ Գրես, գրես, մեր ջան գրես։ Դավայ սուրո։ Այ գո, ֆրեսկո։ Արի ֆրեսկո, արի։ Բայ։ Շատ առաջ։ Ապրեսայ, բրե, որ քրի։ Գնաց, գնաց նարե։ Հայ։ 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 Հ
Sultani! Hadi hadi moist. Sur. Bu gene eli ezelo. Hadi. Nare karistasi. Geçelim. Nare! Նարեկ ջան, գնացել ես արդեն տուր, նար։ Դավայ տեղերը սուրո։ Նարեկ, մա մեր ջան իջարկու, մեր, մայր այտեր։ Գնաց սուրոն։ Սուր ջան, խլում ես։ Давай, дуй, хасарап, хасарап! Хаси! Хабжан, хаси, дуй, схал! Что вы, Сарташ? Հետարի, երկարակցում, հետարի, էլի հետարի։
Yes. Saş. Uşa değil, Artaşan uşa değil. Tamam Artaş. Cına, cına! Nasıl? Uşa değil. Uşa Ալեն, մեջտեղ մնա դու, ալեն։ Աբրա, արա սպասի, սպասի, արա։ Բրիվակակոշ, չես դու դու կարդ։ Բանց ես ես ես, մարդ ես ես ես։ Հա, հենք ում դա։ Արա շուրակակոշ։ Դու, յուրայն թո, ապ մնա դու, յուրան գնաց ապտեն։ Ապ, յուր, մնում ես տեղ ապ գնացիր, յուր! Արտա, ապ մի գնա շատ! Լսի, Արտաշ! Յուր, հետ է կացը, ապ, մի քիչ ես տո մարի, որ գնաս! Դավ Արտաշյան, դու ես խաղալու գլխով! Սաշ, պասմատրի Արտաշ, դի Արտաշ! Давай, Стив, узумалена! Юр! Юр! Она дэна не кэчу! Это маргинда к байлу экхава! Замен, Юр! Гена, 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 гена! Sash, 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 Sash
Давай, Саш, давай, Саш. Угловой, давай, Геннад, Геннад, давай, Саш. Юр, Юр, ап, Геннад, Юран, Геннад. Саш, смотри, ап. Ален. Юр, ап, Геннад, селя, Юрджан, мейкас петка манайс, это вот, тече. Ален! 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 Езеро! Саш, Саш, сюда посмотри. Арташ, это Микич. Юр! Давид! Дабо! Ари! Давай! Верна, верна, верна! Верна, ара бершуру! Верна, шаржи, дабо! Мар!
Սուրո, դու միշտ առաջ ես խաղում։ Այս մայ, հարա։ Չէ, չէ, թող մնա, վրեն ես քեզ։ Դավայ, գնաց վրեն, Սուրո, գնա վրեն։ Գնաց վրեն, դավ ու դու։ Այդտեղ գնա դե փափի դավ։ Ետևը դուրս եկա։ Դիրակ, ապրես դու։ Ապրես, մենք ոտքս։
Hekank. Hey, Dick, get that, Suro! Now, Naricha, two shots with Mara!
Fußball. Es kommt er. Gut fest. Alles. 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 Alles.
Yeah.
Yeah.
Ne moderar abi gel. Ne ya?